Հայկական բեռնատարների շարասյունը 361 տոննա մարդասիրական բեռով նախորեի երեկոյից չի կարողանում կորնիձորից առաջ շարժվել։ Սպասում են Լաչինի միջանցքով Արցախ մուտք գործելուն։ Այս ընթացքում Բաքվից ցինիկ հայտարարություններ են հնչում, թե խաղն ավարտված է։ Այս գործելակերպը անհասկանալի է եւ անընդունելի։ Լաչինի միջանցքը ապօրինի արգելափակելու Ադրբեջանի պատճառաբանությունն այն էր, թե իբր Հայաստանը միջանցքն օգտագործվում է ռազմական նպատակներով։ Սա իհարկե անհեթեթ պնդում է, բայց այդ պնդումն օգտագործում էր որպես պատրվակ Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակման համար։ Հայկական կողմը դիմել է ոչ միայն ռուսական խաղաղապահ զորակազմին, այլ համապատասխան օղակներով նաև Ադրբեջանին։ Ինչու ուրեմն Ադրբեջանը թույլ չի տալիս այդ բեռների մուտքը Լեռնային Ղարաբաղ։ Միթե ոչ այն պատճառով, որ Ադրբեջանի իրական նպատակը Լեռնային Ղարաբաղի ժողովրդին սովի մատնելն է, ցեղասպանության ենթարկելը։ Անկախ մեր գնահատականներից, սակայն մենք սպասում ենք Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի Լեռնային Ղարաբաղում տեղակայված պաշտոնական Բաքվի դրական արձագանքին, որովհետև հումանիտար բեռի մուտքը թույլ չտալը ընդամենը կհաստատի Լեռնային Ղարաբաղում ցեղասպանություն իրականացնելու Բաքվի մտադրության մասին մտավախությունները։ Հումանիտար բեռների մուտքը Լեռնային Ղարաբաղ, ըստ պաշտոնական Երևանի, կնպաստի տարածաշրջանում խաղաղության հասնելու ջանքերին, դրական քայլ կլինի վստահության մտնոլորտ հաստատելու ճանապարհին։ Գործընթացը պահանջում է որոշակի ըմբռնում, համբերատար մոտեցում և քայլերի որոշակի հաջորդականություն, և այս պահին մենք որևէ արձագանք դեռ չենք ստացել։ Մենք հայտարարենք, որ այս հումանիտար մարդասիրական այս բեռնատարերը չեն պատրաստվում գնալ հասնել և հակարի կամրջին մոտենալ, հա։ Այսինքն պատրաստվում են հասնել Հայաստանի պետական սահմանին մոտ տարածք, որտեղ որ մենք գտնվում ենք, և այստեղ փոխանցել Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբին, որ նրանք տանեն փոխանցեն։ Այսինքն մենք սադրանքի որևէ Որևէ հիմք չենք տվել Ադրբեջանին, և նաև դա նրանց ներվայնացնում, կարծում եմ։ Հայաստանից հումանիտար օգնություն ուղարկելը Բաքվում որակում են ոտնձգություն Ադրբեջանի տարածքային ամբողջականության և ինքնիշխանության դեմ։ Ալիևի օգնականի խոսքով միայն Լաչինի ճանապարհը պահանջելն ու Աղդամի ճանապարհից հրաժարվելն անընդունելի է։ Միջազգային հանրությունը պետք է հստակ ուղերձղի Աղդամի ճանապարհի օգտագործման և Ղարաբաղի հայ բնակիչների Ադրբեջանի հետ վերաինտեգրման մասին։ Այլ ճանապարհ, Հաջիևն ասում է, չկա։ Ինչ վերաբերում է Հիքմետ Հաջիևի բարձրացրած հարցին ինտեգրման, ապա Ադրբեջանը ունի հնարավորություն Լեռնային Ղարաբաղի հետ բանակցություններ սկսել և բանակցել դրա շուրջ, այդ ինչ որ իրենք ասում են, և թող բանակցեն։ Լեռնային Ղարաբաղը կորոշի, Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչները կորոշեն իրենք ինչ են ուզում, ինչ իրավունքներ են ներկայացնում։ Վերջին հաշվով իրավունքների և անվտանգության բանակցությունները, իրավունքների և անվտանգության միջազգային մեխանիզմի ներքո երաշխիքների հարցը պետք է Լեռնային Ղարաբաղ Ադրբեջան բանակցությունների շրջանակներում հասցեագրվի։ Հաջիևը նաև պնդում է, թե Բրյուսելում Աղդամի ճանապարհով մատակարարումների պայմանավորվածություն է եղել։ Նրան Երևանից հերքել է հատուկ հանձնարարություններով դեսպանը, Բրյուսելից ԵՄ-ի արտաքին քաղաքականության և անվտանգության հարցերի բարձր ներկայացուցիչը։ Ժոզեփ Բորելն ասել է, որ թեև իրենք իգիտություն են ընդունել Բաքվի պատրաստակամությունը, ապրանք մատակարարել նաև Աղդամով, այդ ճանապարհը չպետք է դիտարկվի որպես Լաչինի միջանցքի վերաբացման այլ ընտրանք։ Ադրբեջանի արտգործնախարարությունը հայտարարել է, որ Բորելի մոտեցումն ափսոսանք առաջացնում։ Իսկ Կորնիձորի սահմանային հատվածում շուրջօրյա ռեժիմով դիտարկում է իրականացնում ԵՄ քաղաքացիական առաքելությունը, շարունակելու է այնտեղ մնալ այնքան, քանի դեռ հարցը չի լուծվել։ Իզաբելա Հովանիսյան, Էպիկենտրոն։